Դու ինչպիսին էր որ լինես, միևնույն է, մարդիկ կհորինեն քեզ։ Մեկի նախանձի պատճառը կդառնաս, մյուսի համար բարի և գթասիրտ մեկը։ Մեկը բազմաթիվ թերություններ կվերագրի քեզ, որպեսզի ինքն իր աչքերում բարձրանա և իր արժեքը շոշափելի դարձնի։ Մյուսի համար կլինես կատարյալ և անթերի մեկը, այն օտարի համար կլինես սովորական մեկը, իսկ քեզ ճանաչողների համար արտասովոր էակ։ Դու կլինես մեկի ժպիտի պատճառը, մռայլ եղանակի արևը, իսկ մյուսի հոգում ամպեր կկուտակվեն քեզ տեսնելիս։ Մեկը կգրկի քեզ, կփորձի զգալ հոգիդ, մյուսը կքննադատի արտաքինդ, տեսանելին և վարքագիծդ։ Մեկը կմեղադրի անտեղի, մյուսը կարդարացնի բազում մեղքերդ։ Մեկը քար կդառնա քո ճանապարհին, մյուսը քարերն ու փշերը կհավաքի, որ հարթ ուղի քեզ համար կառուցի։ Մեկը կսրբի արցունքդ, մյուսն այնպես կանի, որ հոգուդ գետը արցունքից բաղկացած երբեք չչորանա։ Մեկի համար կլինես դու, պարզապես դու, որը կընդունի և կսիրի քեզ այնպիսին, ինչպիսին որ կաս, իսկ մյուսը կկոտրի քեզ ու չի հանդուրժի ներկայությունդ, բայց դու չես փոխվում, դու նույնն ես մնում, մարդիկ են գալիս քեզ հորինում և գնում։ Դու արժեքավոր ես քո ժամանակում, բայց ամեն մեկի քեզ ճանաչած ժամանակում դու տարբեր ես լինում, տարբեր արժեքներ կրում նրանց մտքերում։ Դու մնա դու, թող մարդիկ հորինեն քեզ, բայց դու երբեք, երբեք չփոխվես։